Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Անցած ողջ տարին ուղեկցվեց բարձր գնաճով, գործազրկությամբ, արտագաղթող և դրամի արժեզրկմամբ։ Ու Հայաստանի բնակիչների ստվար հատվածը հայտնվեց մասսայական նախկատացման շրջափուլում, և բոլորովին էլ հասկանալի ու տեսանելի չէ, թե առհասարակ որևէ քայլ ձեռնարկվում է մարդկանց այդ փոսից հանելու համար, թե ոչ։ Բոլորի աչքի առաջ Հայաստանում օրորի խորանում է հույսի ու հավատի ճգնաժամը։ Երկրի զարգացմանը առաջընթացին չեն հավատում ոչ միայն Հայաստանի քաղաքացիները, այլև օտար երկրացիները, որոնք հրաժարվում են ներդրումներ կատարել մեր տնտեսության մեջ, քանի որ ունենք մեծ սվերային տնտեսություն, իսկ բիզնես միջավայրն էլ անբարենպաստ է ներդրումներ ներգրավելու համար։ Սոցիալ-տնտեսական հիմնախնդիրներն ուղեկցվում են հասարակության շրջանում տեղի ունեցող այնպիսի տխուր և վտանգավոր իրադարձություններով և գործընթացներով, որոնք երկրում արդեն իսկ ձևավորել են անառոշ բարեհոգեբանական մթնոլորտ ու գնալով այդ ճգնաժամը խորանում է։ Սա թերևս ամենավտանգավոր իրողություններից է։ Վտանգավոր նրանով, որ մարդիկ վատ են ապրում, մի կողմից բարոյալքված ու հիասթափված են, մյուս կողմից արդեն անցնում ենք թույլատրելի սահմանը, երբ հայրը որդուն, զինվորը ծառայակցին է սպանում, երբ դեռահաս ինքնասպանություն է գործում, երբ փոքր ու միջին բիզնեսմենն այլևս պատրաստ է թողնելու ու հեռանալ երկրից, երբ ծեծվում է ու հետապնդվում է քաղաքացիական ակտիվիստները, արհամարվում, անտեսվում ու խոշտանգվում են հայրենիքի պաշտպանության համար ոչինչ չխնայած ազատամարտիկները։ Ուշադրություն դարձրեք, երբ բացառությունները մի օր վերածվում են օրինաչափությունների, ուրեմն ինչ որտեղ, ինչ որ մի բան այն չէ, այս ամենի մասին մտածելու գործել է պետք։ Ինչ է սա, եթե ոչ մեզանում ազգային ու մարդկային արժեքների դեգրադացում, խեղուն կամ ինչը ինչ ուզում ենք անվանենք դրան, բոլորն էլ խոսում են վաղվա հզոր ու զարգացած Հայաստանի մասին, այնինչ մինչև դա պետք է դեռ արշակերտական սեղանից վաղվա զինվոր դաստիարակել։ Բազմից եմ նշել, որ հարկավոր է էլ ավելի մեծ ուշադրություն դարձնել մատաղ սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակությանը, այն դնելով պետական ամուր հիմքերի վրա։ Բարոյապես ամուր ու սոցիալական պաշտպանված զինվորը սպան ու ազատամարտիկն է լինելու վաղվա էլ ավելի հզոր բանակի հենքը։ Ու ամենակարևորը, մատաղ սերունդը պետք է տեսնի, ու պետությունը, որ պետությունը արժանին է մատուցում հայրենիքի պաշտպանության սուրբ գործում, երբևէ ոչինչ չխնայած հայ որդիներին։ Սոցիալապես պաշտպանված քաղաքացին սեփական աշխատանքով իր ընտանիքը կերակրել կարողացող տղամարդն է, զորու կառուցելու և շենացնելու իր հայրենիքը։ Իսկ ինչ ունենք այսօր, երկրից արտագաղթելու պատրաստ հազարավոր մարդիկ, սոցիալական բեռի տակ կքած բազմազավակ անապահով տասնյակ հազարավոր ընտանիքներ, ամուսնանալ չցանկացող երիտասարդներ, աղքատ ու մի կերպ գոյություն պահպանող հաշմանդամներ ու թոշակառուներ։ Ահա սա է, ու հետո էլ զարմանում ենք, թե ինչու անցնող տարին աննախադեպ էր բողոքի ակցիաների և ցույցերի քանակով։ Պարադոքս է, բայց լուր կամ բարձրաձայն բողոքում է նույնիսկ աշխատանք ունեցողն ու ունևորը, ինչպես երևում է նույն տենդենսը շարունակվելու է նաև այս տարի, որտեղ որդեգրած քաղաքականության մեջ ոչինչ չի փոխվում, խնդիրը ոչ թե լուծվում է, այլ հետաձգվում։